շատա կիրջ պալյուն նրասված, ես ընդամենը մեկ ավելում ունեմ, մի բանի մասին, որ մենք հաճախ մորանում ենք կամ միգուցե համաչում ենք ասել, այսօր մեր գործընկերների խոսքի մեջ կային այդ ակնարկները, մենք պետք է անենք դա, որովհետև չանել դա անբարոյական է, մենք չենք խոսում բարոյականությունից, բայց մնալ Ռուսաստանի դաշնակից թեկուս ֆորմալ դա անբարոյական է, որովհետև դա չարիքի կայսրություն է վաղուց ձևակերպված, դեռ Ռոնալդ Ռեյգանից առաջ 100 տարի դրանից առաջ Խրիմյան հայրիկն է դա ասել, բայց խնդիրը դա չէ, այսօր ամոթ է լինել մարդասպանի, մարդակերի կողքին, և նա արժեքազրկում է ամեն ինչ, մեր ներկայությամբ ասել, որ Ուկրաինայում ռուս ժողովրդի ցեղասպանություն էր, գենոցիդ էր, դա նշանակում է արժեզրկել գենոցիդ բառը, մեր ներկայությամբ ասել, որ իբրև թե ռեֆերենդում է արվում այնտեղ, դա նշանակում է արժեզրկել և 91 թվականը, և ապագայում մեր Արցախում ունենալիք հանրաքվեները, ահա ինչու բարոյականությունը դա քաղաքականության ոչ թե հակառակ, դա հենց աստառն է քաղաքականության, եթե դա անբարոյական է, դա չի կարող լինել ճիշտ քաղաքականություն, ուստի մենք պետք է վարվենք ճիշտ, բարոյականապես, շնորհակալություն։